Ոչ մի պատճառով չի կարելի պայքարը թուլացնել։ Ցավոք մենք հիմա տեսնում ենք, որ այն ոգևորությունը, որը կար մի քանի օր առաջ, այն ցասումը օրերի ընթացքում մարում է։ Բայց մենք իրավունք չունենք թույլ տալու որ սա մարի։ Չի մարելու։ Որովհետև եթե մենք թույլ տանք սա մարի, սա այն մարդկանց ջրավացին է ջուր լցվելու, ովքեր լցված են մի գործի, ոչնչացնելու մեր պետականությունը և ոչնչացնելու հայը, իսկ հայը պետք է արարի, հայը պետք է ապրի, հայը պետք է արժանապատիվ ապրի, ուրախ ապրի, ուժեղ ապրի, սիրով ապրի։ Այսօր մենք ունենք մեծ խնդիր, շատ մեծ խնդիր, մեր քույրեր ու եղբայրները Արցախից, խնդրում եմ բոլորդ մոտ եկեք ժողովուրդ, որ կարողանամ խոսել, մենք չունենք այդ բեմերը, որ կարողանանք հանգիստ խոսել և լսեն բոլորը, դրա համար մենք միասնական ենք, իրար հետ իրար կողքի կանգնած, որ իրար լսենք։ Մեր քույրերը ու եղբայրները այսօր իրականում շատ ծանր կացության մեջ են, հողնելով իրանց բնորանը, իրանց երկիրը, իրանց հողը, իրանք արցախցիներ չեն, իրանք Արցախում ապրող մեր քույրերը ու եղբայրներն են, մեր զինակից ընկերներն են, մեր պայքարի մարդիկներն են, ու բոլորը ունեն մեր կարիքը։ Առաջերտին ուզում եմ ընդհանրապես այդ վարձակալություններով զբաղվող մարդկանց, մեր հայրենակիցներին խնդրել, ունեք հնարավորություն, խարդ տիրոջ, տերն ասում է օգնեք, մեկը մյուսին կողքին լինեք, տերը, մեր տեր Քրիստոսը երեք ձուկը բազմացրեց ու ասեց տարեք կերակրեք, եթե մենք քրիստոնյա ենք, եթե մենք հավատքով մարդ ենք, մենք պարտավոր ենք ոչ թե գները թանգացնել հիմա, այլ իրականում օգնել, օգնել, աջակցել։ Դուք լավ գիտեք, նրանք, ովքեր ֆինանսապես շատ հարուստ են, շատ վաղուց արդեն մեծամասնությունը ընդեղ չի, և ոնց որ և Հայաստանում, Երևանում, այնտեղ ապրում են նրանք, ովքեր մեր նման են, և իրանք ունեն մեր կարիքը, և այդ ծերը, որ մենք ունենք, դա ցուցադրելու համար չի, ազնիվ ծերը, ազնիվ մղումը, դա պետք է մենք ունենանք մեր ներսում և այդ նեցուկ լինենք իրենց։ Ժողովուրդ Աստված չանի, եթե մենք կորցնենք հիմա մեր Հայաստանն էլ, ինքներս ենք ընկնելու այդ օրին։ Այո, այո, այո։ Մենք իրավունք չունենք իրենց թողնելու։ Այո։ Եվ բոլորիդ կոչ եմ անում ու խնդրում, որ պարտադիր, ինչ հնարավոր արեք, և արեք անհնարինը։ Մի ասեք, սա կարող է, մենք շատ բան կարող ենք անել, այդ շատ բանը, երբ որ այդ փոքր գործում, թվացյալ փոքր գործում անում ենք, նվիրական, մինչև վերջ, ամեն ինչ անելով, ամեն ինչ նվիրելով անում ենք, այդ ժամանակ եւ տեսնում ենք ինչքանը մեր ուժը ավելանում պայքարի, հավատացեք, երբ որ դուք սկսում եք օգնել, օրնություն է գալիս, երբ որ դուք ազնվորեն եք օգնում, օրնություն է գալիս, օրնությունը գալիս է Աստծուց և հաղթանակ է գալիս, հաղթանակն էլ է Աստծուց։ Դուք շատ լավ հասկանում եք ժողով, որ ես ամեն ինչում միասիրտ ու միակամ չլինելու պատճառով մենք այսենց բաժանվել ենք։ Երեք ես իմ խոսքում ասեցի, որ սև ու սպիտակ քաղաքական է թեզը, կեղծ թեզը, խանգարեց, փակեց մեր եռագույնը, տղերք, եռագույնը բարձրացրեք։ Այս եռագույնը փակեց, սև ու սպիտակ կեղծ թեզը, ես ուզում եմ հասկանաք, որ այսենց կեղծ թեզը, որ կա սև ու սպիտակ, այսա, սա պետք է կոտրել,
չկա սև ու սպիտակ։ Այսօր չկա սև ու սպիտակ։ Այս օրվանի չկա սև ու սպիտակ։ Սև ու սպիտակը բերեց 2020 թվականի սանձազերծված պատերազմը։ Սև ու սպիտակը բաժանեց մեզ ու մենք ունեցանք հազարավոր կորուստներ։ Մեր որդիների, մեր զավակների, մեր ընկերների կորուստները։ Սև ու սպիտակը քանդեց մեր տունը, ժողովուրդ։ Սև ու սպիտակը քանդեց մեր հոգին, բաժանեց իրարից։ Մենք պառակտվեցինք, մեծամտացանք, էգոիստացանք, չարացանք ու հասանք այսօրվան։ Իսկ այսօր մենք ունենք, նորից եմ կրկնում, ֆենոմենալ հնարավորություն։ Եթե մենք կարողանում ենք սիրել, կարողանում ենք իրար կողքի կանգնել, կարողանում ենք նվիրվել, կարողանում ենք մեր կտոր հացը տալ մեր բարեկամին, մեր արյունակցին, մեր հարազատին, մեր հայրենակցին, եվ օրնություն ենք ստանում Տիրոջից։ Ինչներիս ա պետություն, եթե չկա այդ սեր։ Ինչներիս ա պետք այդ պետությունը, եթե չկա այդ ազգ։ Չկա կյանք, չկա ուրախություն։ Եվ ինչներիս ա պետք ամեն իշխանության ձգտող բոլորը։ Ինչներին ա պետք իշխանություն, եթե չկա պետություն։ Ամենը պահելու համար պետք ա լինի Աստծո լույսը մեր մեջով։ Մենք քրիստոնյա առաջի պետությունն ենք, ժողովուրդ։ Ու մենք մեր մեջի լույսը հակում ենք։ Էլ չենք փակում, վերջ։ Մեր ներսի լույսը պետք ա լուսավորի այս խավարն ու մթությունը բացվի։ Մեր երկիրը մթնեց, հակեցին ամեն ինչ։ Մենք բացում ենք մեր պայքարով, մենք բացում ենք մեր նվիրումով, եվ բոլորս մի գաղափարի ենք։ Եվ ես ոչ եմ անում բոլորին, մեր ընդիմադիր գործիչներին, ովքեր իրենց այստեղ հարթակում կանգնած էին ու ասում էին, մենք ձեզ կուղորդենք, մենք ձեզ առաջնորդենք, պարտադրեք, ստիպեք, իրանք են ասել, լավն ենց կռիվ են տվել բարձանալով հարթակ, մտածելով, որ ով բարձացավ հարթակ, նախագահ, վարչապետա, նախարարա, չէ, կարող եք պայքարել, կարող եք բերեք միասնականություն, կարող եք բերեք հաղթանակ, փառք ու պատիվ, եթե չէ, ուրեմն հետևեք ժողովրդի ձայնին, իսկ այդ ձայնը ձերն է, ու այդ ձայնը դուք լսում եք Աստծուց։ Մեր առաջնորդը Տեր Աստվածը, ժողովուրդ, ու մենք հաստատ հաղթելու ենք։ Ընտրում եմ հետևեք այդ հանրահավաքին ձեր անկոտրում կամքով, ամոր մնացեք, մի թուլացեք, հուսով եմ վաղը պետք է, որ հանրահավաքը լինի։ Մեծ հույս ունեմ, որ այդ հանրահավաքը կլինի, չէ, իդեպ այդ բեմերը մեզ հարկավոր չի, ստեղ բեմ չի, ստեղ համերգ չի, եվ գիտեք, 33-4 տարի առաջ, երբ որ ազգային պայքարը սկսվել էր, մենք այդ բեմերը չունեինք, օպերայի հարթակում էր, բայց ստեղ այդ բեմեր մենք չունեինք, բայց մենք միասնական ենք, այո, զենք էլ չունեինք, բայց Աստծո օրնություն ունեինք, հավատ ունեինք, սեր ունեինք, իրար կողքի կանգնել գիտեինք, ոչ թե իրար փոշոտում ու իրար ոչնչացնում ենք։ Մենք էլ նորից մենք պետք է արթնանանք, ժողովուրդ։ Մենք չգնահատեցինք այն
հաղթանակը, որը տրվեց մեզ Աստծուց։ Վերագրեցինք այդ ամենը մեզ, մեծամտացանք։ Դրա համար վճարեցինք փան, շատ փան։ Դե հիմա ժամանակն է, որ նորից սխալները ուղենք։ Հետևեք, խնդրում եմ, հանրահավաքին, ստիպեք, համացանցերով, բոլոր միջոցներով ստիպեք ընդդիմադիր գործիչներին, որ հանրահավաքները չհետաձգեն, որովհետև մենք ունենք խնդիր, եթե ասում ենք երկրի փրկությունը, կախված է մեր միասնականությունից։ Եվ մենք ունենք հարցեր, ես երեք արդեն ասել եմ, կետեր, որը պետք է պահանջել սրանցից, դրա համար մենք պետք է լեպլեցում լինենք ստեղ։ Եվ չնկճվեք, չթուլանաք, չկասկացեք ձեր պայքարի մեջ, վստահեք պայքարի մեջ, եւ մենք միասին հասնելու ենք։ Հոստանում եմ ժողով, եթե հավատաք մեկ հոգին, մեկ մարդը, հազարի դեմ կարող է պայքարի։ Եվ դա մենք արել ենք, դա ապացուցել ենք, 90-ականների մեր պատերազմի ժամանակ։ Մենք կարողացանք մեկ մարդով, ամեն մեկը պայքարում էր եւ հազարի դեմ ենք պայքարում։ Նույն պայքարը հիմա է, ոչինչ չի փոխվել ժողովուրդ։ Մենք այն ժամանակ պայքարում ենք մեր լինելույթյան համար, հիմա էլ ենք պայքարում մեր լինելույթյան համար։ Եվ խնդրում եմ, չհիասթափվել, չտխրել, վստահ եղեք, ուժեղ եղեք, որ ասում եմ ո՞նց եք, ասեք լավ եմ, որովհետև եթե մենք լավ չեղանք, այդ մարտական ոգին չի լինի, այդ մարտական ոգին չլինի, չենք կարողանա հաղթենք, մենք թույլ չենք։ Երբ որ ասում ես լավ եմ, դա չի նշանակում, քո սրտի մեջ ծավ չկա։ Երբ որ ասում ես լավ եմ, դա չի նշանակում, որ քո նահատակներին չես հարգում։ Որ ասում ես լավ եմ, դա չի նշանակում, որ դու էգոիստ ես ու միայն քո համար ես ապրում։ Չէ, լավ ենք ժողով, ամուր ենք, առանց նվնվոցի ենք, պինդ ենք։ Ու ողերիմ թշնամիները, ովքեր ուզում են մեզ բնաջնջեն, չեն կարող, իրանք այդքան ուժ չունեն, եթե մենք Աստծով ենք։ Շնորհակալ եմ։